իրավական դաշտի եւ իր այդ քաղաքական այդ ղեկավարությունը ստեղծել է ահավոր կոռուպցիոն համակարգ։ Խոսքը փողի մասին չի։ Հələ փողին կվերադառնանք։ Խոսքը փողի մասին չի։ Որ կարա ինքը զանգի, ասի քրեական գործ սարքեք։ Ինքը հայտարարում է 5 րոպեից դատախազությունը ցեմենտի զավոդ ա ուզում։ Դա կոռուպցիա չի։ Ինչա, կոռուպցիան մենակ նա է, որ մարդը գնում է, ինչ որ խախտում անում, փող է աշխատում կամ չի աշխատում, կամ չինովնիկը փողեր է դուրս գրում բյուջետից։ Չէ, դա ամենա, գիտեք, ամենա ոնց ասեմ, ցածր մակարդակի կոռուպցիան է։ Կամ այդ ամենակյասիպ կուսակցությունը, որը որ 18 թվին եկավ դառավ բան։ Այդ ոնց է հիմա դառել, քաղաքի կենտրոնում շենքեր ունի, ամեն տարածքում բաներ ունի, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքներում օֆիսներ ունի, որոշ գյուղերում օֆիսներ ունի, աշխատավարձով մարդիկ է պահում։ Բայց որտից։ Նայեք, բացի իշխանական կուսակցությունից ոչ մեկ այդ քանակի ներկայացուցիչ չունի։ Ոնց է պահում այդ մարդկանց։ Ինչի հաշվին է պահում։